Քոչարյանը շոկի մեջ է, Տիգրան Թորոսյանը բացեց մարտի 1-ի բոլոր գաղտնիքները, ցուցմունքը հրապարակվել է։ Առաջին լրատվականը ներկայացնում է մարտի 1-ի գործով հարցաքննված ՎԿ 2007-2013 թվականներին ՀՀ հատուկ քնչական ծառայության պետ Անդրանիկ Միրզոյանի ցուցմունքը, որը պաշտոնավարել է նաև 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ։ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ քրեական գործը իմ հիշելով հարուցվել է ՀՀ ԱԱՑ քնչական վարչությունում, ապա տեղափոխվել և վարույթ է ընդունվել ՀՀ հատուկ քնչական ծառայությունում, նկատի ունենալով քրեական գործի քննության առանձնակի բարդությունը, ծավալը, որքան հիշում եմ, համատեղ հրաման տրվեց գլխավոր դատախազի ԱԱՑ-ի ոստիկանության ղեկավարների կողմից քնչական օպերատիվ խումբ կազմելու մասին, ապա իմ կողմից որոշում կայացվեց և կազմվեց քնչական խումբ, որում ընդգրկվեցին ինչպես հատուկ քնչական ծառայության, այնպես էլ ԱԱՑ-ի և ոստիկանության համապատասխան վարչությունների քննիչներ։ Քնչական խումբը երբեմն փոփոխվում կամ համալրվում է այլ քննիչներով, քնչական խմբի ղեկավար նշանակվեց քնչական աշխատանքի երկարամյա փորձ և կազմակերպչական ձիրք ունեցող քննիչ Վահագն Հարությունյանը։ Բնականաբար, համաձայն ստացված տեղեկությունների և քննությամբ ձեռք բերված օպերատիվ և քնչական տվյալների կազմվեց քնչական գործողությունների պլան, բացի դրանից, դրան զուգահեռ առանձին քննիչների կողմից կազմվում էին առանձնակի դրվագների համար քնչական գործողությունների պլաններ, միաժամանակ տրվում էին առանձնակի գրավոր հանձնարարություններ օպերատիվ ծառայություններին։ Ցանկացած դրվագ քննող քնիչը այդ մասին զեկուցում էր ինչպես քնչական խմբի ղեկավարին, այնպես էլ ինձ և դատավարական հսկողություն իրականացնող դատախազներին, և վերջին հաշվով վերջնական որոշում կայացնելու համար քրեական գործերը քննարկվում էին գլխավոր դատախազի մոտ։ Քնչական ծառայությունն աշխատում էր ահավոր ծանրաբեռնվածությամբ, միաժամանակ ծառայության քնիչների վարույթում քննվում էին նաև բազմաթիվ այլ քրեական գործեր, չկապված մարտի 1-յան դեպքերի հետ, և այդ գործերի ամբողջ ընթացքը գտնվում էր իմ հսկողության տակ։ Ինչպես մարտի 1-ի գործով, այնպես էլ քնչական ծառայության վարույթում քննվող մյուս քրեական գործերով առանձին հանձնարարություններ էի տալիս իմ տեղակալին, որը գործերի ուսումնասիրությունից հետո դրանց ընթացքը լուծելու վերաբերյալ եզրակացություններ էր տալիս, և այդ գործերը նույնպես քննարկվում էին դատավարական հսկողություն իրականացնող դատախազների հետ, և համապատասխան որոշումներ էին կայացվում կարճման կասեցման ըստ ենթակայության ուղարկելու նաև մեղադրական եզրակացությամբ դատարաններ ուղարկելու վերաբերյալ։ Ես, ինչպես նաև իմ տեղակալը, ունեինք նաև քաղաքացիների ընդունելության օրեր, որքանով որ հիշում եմ, գլխավոր դատախազի հրամանով մարտի 1-ի գործով ստեղծվել էր շտաբ։ Հարցաքննությանը մասնակցող փաստաբան Գագիկ Խաչիկյանի խորհրդով ՎԿ Ամիրզոյանը խնդրեց 2 րոպե ժամանակ խորհրդակցելու համար։ Հարցաքննությունը 2 րոպեով ընդմիջվեց, ՎԿ-ն և փաստաբանը դուրս եկան միջանցք, խորհրդակցեցին և վերադարձան, որից հետո հարցաքննությունը շարունակվեց։ Քննիչներն օրենքով իրենց տրված լիազորություններից օգտվել են լիիրավ, որևէ կաշկանդվածություն չի եղել յուրաքանչյուր դրվագ նախաքննությունն ավարտելուց և բավարար ապացույցներ հավաքելուց հետո տվյալ դրվագով մասը անջատվում էր և ուղարկվում էր դատարան։ Հիշում եմ նաև, որ մարտի 1-ի ընթացքում հարուցվել և մարտի 1-ի դեպքի վերաբերյալ քննվող մայր քրեական գործին են միացվել նաև մի քանի այլ գործեր, բայց թե ինչ գործեր էին, չեմ հիշում։ Մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ մայր գործով վերջնական որոշում ՀՀ հատուկ քնչական ծառայությունում չի կայացվել, որքանով որ ես տեղյակ եմ, վերջնական որոշում չի կայացվել նաև ինձանից հետո ծառայությունը ղեկավարող պարոն Շահինյանի աշխատած ժամանակահատվածում, նույնիսկ նկատի ունենալով, որ չեմ բացահայտվել շատ առանձին դրվագներ, մասնավորապես 10 դրվագները, ցուցմունքս ավարտեցի, ավելացնելու ոչինչ չունեմ։ Հարց. Դուք նշեցիք, որ դուք և ձեր տեղակալը քաղաքացիների ընդունելության օրեր եք ունեցել, խնդրում եմ հայտնեք, մարտի 1-ի դեպքերի հետ կապված քաղաքացիների ընդունելություն կատարել եք, թե ոչ, եթե այո, ապա ում եք ընդունել և ընդունելությունների ժամանակ ինչ տեղեկություններ եք ստացել մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ։ Պատասխան. Ցանկության դեպքում էլ չեմ կարող հիշել, թե որ գործերով և ում եմ ընդունել, նույնիսկ մարդիկ են եկել աշխատանքի ընդունվելու կապակցությամբ։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Մի պահ նայեցի ԱԺ-ի հարց ու պատասխանը, կարճ ասած, ըստ ալբանական վիժվածքների, ՌԴ-ն, որ հարցակվել է Ուկրաինայի խաղաղ բնակչության վրա և հայտնվել ծանր տնտեսական պատժամիջոցների տակ, դրանում ևս Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, քանզի այդ պատժամիջոցներից նաև կարող է Հայաստանը տուժել, բայց Փաշինյանը մինչ ռուս-ուկրաինական պատերազմը կարող էր ժառանգություն ստացած հզոր զինատեխնիկայով Բաքուն և Անկարան գրավել, ու քանի որ չի գրավել, նա մեղավոր է, եթե գրավեր այսօր տնտեսական ճգնաժամից չեր տուժի ամբողջ Ադրբեջանում, ծորեն կցաներ, իսկ Թուրքիայից նավթ կհաներ, կծախեր ու չենք տուժի, և ըստ ԱԺ-ի ընդդիմադիր վիժվածք Ստամբուլյանների, Նիկոլի բոլոր աջակիցներն ու հայոց բանակի զինվորները 44-օրյա պատերազմին փախել էին և պահկվել, դրա համար Հայաստանը պարտվեց, ու քանի որ արդեն պետք է Նիկոլի որդին գնար Արցախը պաշտպանելու, Նիկոլ Փաշինյանը կապիտուլյացիա ստորագրեց, որ իր որդին չզոհվի, ահա պարզ ժողովրդի լեզվով պարզաբանեցի ընդդիմության վնգստոցը, հետ գրություն, բայց թուրքական ծագումով Հայաստանում հայտնված Ստամբուլյան վիժվածք
տարածքը պետք է հասկանա, որ ամեն բան ուղիղ հակառակն է եղել Հայաստանն էլ պարտվել է հենց իր տերերի թալանի պատճառով, որ 25 տարի Ալիևը Ռոբին և Սերժին դիվանագիտորեն կուտեր տալիս, որ գնում է բանակցությունների, բայց արդյունքում ադրբեջանական բանակն էր հզորացնում և պատրաստվում պատերազմի։ Մինչդեռ Հայաստանում անհատներն էին հարստանում, իսկ նոյեմբերին Փաշինյանն այլևս այլ ընտրանք չուներ ստորագրելու կապիտուլյացիայի պայմանագիրը։ Նիկոլ Փաշինյան ձեր մեղքը մեկում է, որ մինչ օրս դատախազություն ու քննչական կոմիտեն էշիական ջին քնած են և ստամբուլյանները ու իրենց տերերը Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի փոխարեն դեռ արժեյում են, ժամանակն է դրանց ուղարկել իրենց տեղը։ Պարոն Փաշինյան, բավական է, այլևս մի հապաղեք, էլ ներվեր չկա։ Ես ուղղում եմ արտաքին գործերի նախարարին, պարոն նախարար, ես կուզենայի հնչեցնեիք ձեր գնահատականները։ Մի քիչ բարձր խնդրում եմ, պարոն խանդրան։ Պարոն նախարար, ես կուզեի հնչեցնեիք ձեր գնահատականները ընթացող Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Գիտենք, որ փետրվարի 24-ին Վիեննայում տեղի ունեցել հատուկ ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը, եթե հնարավոր է կիսվեք, թե ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել, և այս հարցի համատեքստում կուզենայի նաև հարցնել, թե ինչպիսի դիրքորոշում ունի արտաքին գործերի նախարարությունը Անտալիայի դիվանագիտական ֆորումի Հայաստանին ուղղված հրավերի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Արարատ Միրզոյանը։ Եվ գրկին շնորհակալություն, պարոն Խանդանյան, հարցի համար ձեր թույլտվությամբ ուղղակի մի միտք մոռացա, նաև շատ կարևոր միտք պարոն Մինասյանի հարցին ի պատասխան ասել։ Մենք սա անում ենք և պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել ոչ միայն հայազգի ուկրաինացիներին կամ այլ երկրների քաղաքացիություն ունեցողներին, մենք որպես նաև մարդասիրական պետություն և ինքներս պատերազմի արհավիրքները տեսած հասարակություն պատրաստ ենք նաև ոչ միայն հայազգի, այլ փախստականների նաև օգնություն ցուցաբերել։ Ձեր հարցի վերաբերյալ կապակցությամբ, պարոն Խանդանյան, ուզում եմ ասել, որ նախորդ, երկրորդ հանդիպումը Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչների միջև գնահատում եմ դրական, կարող եք ըստ էության ամեն ինչ կարդալ նաև ներկայացուցիչների կողմից հանդիպումից հետո արված հայտարարության մեջ, կողմերը վերահաստատել են, որ գործընթացը տեղի ունենում առանց նախապայմանների և որ գործընթացի վերջնարդյունքը հարաբերությունների կարգավորումն է և իհարկե մեր համար նաև Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը։ Կրկնում եմ, հանդիպումը գնահատում եմ դրական, ուզում եմ ասել, որ բավականին շատ ավելի կոնկրետ է եղել քննարկումը, քան ենթադրաբար և արդարացիորեն կարող էր լինել առաջին հանդիպումը, բայց և միևնույն ժամանակ կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ շատ շոշափելի արդյունքներ նույնիսկ երկրորդ հանդիպման համար դժվար է ակնկալել, որը երկրորդ հանդիպում մի գործընթացի, որը պիտի խնդիրներ, լուծումներ տա 100-ամյակների, գուցե նաև խնդամ 10-ամյակների խնդիրներին։ Անտալիայի վերաբերյալ առայժմ որոշում չկա, հուսով եմ կհամաձայնեք, որ մեր աշխարը շատ, թույլ տվեք ասել, սրընթաց կերպով են իրադարձությունները զարգանում և փոփոխվում ամեն օր, ամեն վարկյան, և